Ալիևյան սուտը վաղուց արդեն ցինիզմի է վերածվել։ Արցախի դեմ սանձազերծած պատերազմի հենց սկզբից աշխարհի բազմաթիվ երկրներ՝ Ռուսաստանը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, ինչպես նաև մի քանի տասնյակ համաշխարհային առաջատար լրատվամիջոցներ պնդում և փաստերով ապացուցում էին, որ Թուրքիան պետական մակարդակով իրականացնում է սիրիացի և լիբիացի վարձկանների հավաքագրում և տեղափոխում Ադրբեջան հայերի դեմ կռվելու համար։ Հրապարակվում էին լրագրողական հետաքննություններ, տարածվում էին հենց իրենց վարձկաների կողմից նկարանված տեսանյութեր, թե ինչպես են նրանք կռվում մարտական գործողությունների գոտում, ինչպես են սելֆիները անում տարբեր տեղանքներում, բայց պաշտոնական Բաքուն պնդում էր, թե դա կեղծիք է, փաստացի ողջ աշխարհին մեղադրելով ստելու մեջ։ Այդուհանդերձ վարձկանների ներկայությունը անհերքելի է, նաև այն պարզ պատճառով, որ հայկական կողմին հաջողվում է նաև գերեվարել նրանց։ Վարձկաններից մեկի արձականությունը հրապարակվեց հենց այսօր. Մուհրաբ Մուհամեդ Ալ-Շեյխ ծնվել է Սիրիայում, Համանահանգի Թոթաղ գյուղում, ամուսնացած է, 3 երեխա ունի։ Մեկ անգամ իր երկրում արդեն դատապարտվել է մարդասպանության, ընդ որում սեփական եղբորը սպանելու համար։ Այս տարվա սեպտեմբերին ահաբեկչական Սուլեյման Շահ խմբավորման գլխավոր հրամանատար Աբու Համշայի բանագնաց Աբու Հուսեյն 23 անունով ահաբեկիչը սկսել է վարձկաններ հավաքագրել Ադրբեջան ուղարկելու և հայերի դեմ կռվելու համար։ Մուհրաբն ու իր հարևան Հուսեյնը որոշել են ընդունել առաջարկը։ Ես և Հուսեյնը գրանցվեցինք Աբու Հուսեյն 23 անունով անձի մոտ։ Ես և Հուսեյնը երկուսով երկու օր մնացել ենք Աբու Հուսեյն 23 անունով անձի կողմից հատկացված բնակարանում, որտեղ մեզանից բացի բնակվում էին ևս 6 անձ։ Երկու օր անց Աբու Հուսեյն 23 անունով անձն ասաց, որ պետք է մեկնենք Քիլիս քաղաքի հարակից տարածք, որտեղ տեղակայված են տարբեր խմբավորումների հրամանատարական կազմը, մասնավորապես Սուկուր, Համզատ, Սուլթան Մուրադ, Ամշատ խմբավորումների հրամանատարական կազմը։ $2,000 հենց այսքան են խոստացել բոլոր վարձկաններին մեկ ամիս կռվելու համար։ Ֆինանսավորումը իրականացվելու էր նույն թուրքական աղբյուրներով և գումարը վճարվելու էր ահաբեկչական խմբավորումների պարագլուխների, այս պարագայում Սուլեյման Շահի հրամանատար Աբու Համշայի միջոցով։ Երկու օր անց ինձ, Հուսեյնին և մեզ հետ միասին ընդհանուր 17 անձի կիամակնիշի բեռնատարով տեղափոխել է Ալղուս անցակետ։ Այնտեղ հավաքված ավտոմեքենաներ կային, մասնավորապես տարբեր շրջաններից եկել էր 3 թեթև մարդատար, 1 միջինչափի բեռնատար և 2 մեծ բեռնատար ավտոմեքենաներ, որտեղ մեզ հետ միասին տեղում հավաքվել էին ընդհանուր 250 անձ։ Մեզ բոլորիս տեղափոխեցին Քիլիս քաղաքի հարակից տարածք, որտեղ ներկա էր Սուլեյման Շահ խմբավորման գլխավոր հրամանատար Աբու Համշա մականունով անձը։ Նույն վայրում էին գտնվում նաև Աբու Համշայի ենթակայությամբ գործող Սուկուր, Համզատ, Ամշատ, ինչպես նաև այլ խոշոր խմբավորումների հրամանատարներ։ Ուշագրավ է, որ փաստացի վարձկանների հավաքագրումը իրականացվում է անընդհատ, այսինքն գործընթացը վերածվել է յուրօրինակ հոսկագծի։ Պատերազմը սկսվել է սեպտեմբերի 27-ին, մինչդեռ Մուհրաբն ու իր հանցակիցները Թուրքիա, այնուհետև Ադրբեջան են տեղափոխվել հոկտեմբերի կեսերին։ Գնդապետ Մահմուդ Անուն անձի պարտականությունն էր ընտրել պիտանի զինծառայողների։ Ընդհանուր ընտրվել է 250 անձ, 5 խմբերի բաժանված, յուրաքանչյուրում 50 անձ։ Իսկ 10 անձ հետ են ուղարկվել, քանի որ չէին բավարարում իրենց պահանջներին։ Նշեմ, որ Քիլիս քաղաքը գտնվում է Թուրքիայի Հանրապետության և Սիրիայի Հանրապետության սահմանագծում։ Քիլիս քաղաք հասել ենք սույն թվականի հոկտեմբերի 17-ին։ Նույն օրը ժամը 23:00-ի սահմաններում նշված վայրում 50 անձանցից բաղկացած 5 խմբերով մեզ շարեցին ըստ զինվորական կարգի, ասացին ոտքով քայլեք դեպի Թուրքիայի Հանրապետության սահման, մենք նշված խմբերով ոտքով հատեցինք սահմանը, որտեղ կոնկրետ մուտք կար դեպի Թուրքիայի Հանրապետություն։ Սահմանապահները մեզ ոչինչ չասացին, որևէ հարց չտվեցին, իրենք հաստատ տեղյակ էին, որ մեզ պետք է թույլատրեին անցնենք։ Սա լավագույն վկայությունն է, որ ամբողջ այս գործընթացը իրականացվում է Թուրքիայի պետական կառույցների անմիջական ներգրավվածությամբ։ Նշված 250 հոգուն հանգիստ անցկացրել են սահմանը, թուրք ոստիկանների հսկողության տակ տեղավորել ավտոբուսներում, տեղափոխել օդանավակայան, առանց պատշաճ ստուգումների անցկացրել բոլոր անցակետերն ու բարձրացրել օդանավ։ Մեզ ասացին, որ արագ վազքով գնանք և նստենք ինքնաթիռ։ Ինքնաթիռում տեսել եմ Թուրքիայի Հանրապետության զինված ուժերի դրոշով և զինվորական համազգեստով թուրք զինվորականի, ով արագ փակեց ինքնաթիռի դուռը։
Մոտ 1 ժամ թռիչքից հետո ինքնաթիռը վայրէջք է կատարել Թուրքիայի Հանրապետության մեկ այլ օդանավակայանում։ Մեզ դիմավորել են ավելի քան 50 թուրք զինվորականներ, ովքեր գրում էին Թուրքիայի Հանրապետության զինված ուժերի համազգեստ թուրքական դրոշով։ Նրանք կանգնած էին երկու ինքնաթիռների միջնամասում ճանապարհի երկայնքով։ Մենք անմիջապես անցել ենք նրանց միջով և նստել ենք Ադրբեջանի դրոշը կրող քաղաքացիական ինքնաթիռ։ Սույն թվականի հոկտեմբերի 18-ին, առավոտյան արևածագին, ինքնաթիռը վայրէջք կատարեց Ադրբեջանում։ Նշված օդանավակայանում մեզ դիմավորել են Ադրբեջանի զինված ուժերի համազգեստով շուրջ 30-ից ավելի զինվորականներ։ Նրանք հաստատապես տեղյակ էին, թե մենք ով ենք, որևէ հարց մեզ չեն տվել, չեն ստուգել մեր անձերը, ուղակի նստեցրել են ավտոմեքենաները և տեղափոխել Ադրբեջանի ռազմական օբյեկտներից մեկը։ Մեզ նշված վայրում համազգեստ և զենքեր են հատկացրել։ Հատկացված համազգեստը Ադրբեջանի զինված ուժերի համազգեստ էր, այնտեղ մեզ հետ էր նաև Աբու Համշան։ Նրան հատկացվել էր սպիտակ գույնի Toyota Magnishi pickup տեսակի ավտոմեքենա։ Մուխրաբից ուսմունքներում առանձնատուկ ուշադրության է արժանի թուրք զինվորականների առատությունը։ Նրանք ամենուր են՝ օդանավակայանում, կենտրոնացման շրջաններում, հրամանատարական կետերում և այլն։ Կենտրոնացման շրջան ժամանելուն պես վարսկաները հանդիպում են ավելի վաղ Ադրբեջան տեղափոխվածներին։ Տեղում առկա շուրջ 250 սիրիացի արաբ վարսկանների հետ միասին մենք ընդհանուր կազմում էինք մինչև շուրջ 430 անձ։ Տեղի վիրավորված և սպանված վարսկանների թիվը մոտ 70 էր կամ մի փոքր քիչ։ Մենք Ադրբեջան գնալու առաջին իսկ օրվանից տեղյակ էինք, որ պետք է կռվեինք հայերի դեմ։ Եվս 3-4 օր այստեղ մնալուց հետո գիշերը տագնապ է հայտարարվում և բոլորին, ինչպես վերջին, այնպես էլ նախկինում ժամանած խմբերին, ուղարկում են մարտական գործողությունների։ Առավոտյան մենք 200 հոգով, այսինքն 4 խմբերով, նստել ենք սպիտակ գույնի Toyota Magnishi pickup տեսակի ավտոմեքենաներ և լեռներով գնացել ենք մոտ 100 կիլոմետր կամ մի քիչ ավելի ճանապարհ։ Այդ ընթացքում մենք անցնում էինք լեռներով։ Ճանապարհին կային նաև գյուղեր, որտեղ Ադրբեջանի և Թուրքիայի Հանրապետության զինված ուժերի զինծառայողներ կային, ինչպես նաև տեղակայված էին հրթիռահրետանային միջոցներ։ Ճանապարհի ընթացքում մեզ ուղեկցում էին երկու ադրբեջանցի զինծառայողներ, իսկ մեր 200 հոգանոց խմբի ղեկավարը հանդիսանում էր սիրիացի արաբ Շեյխ Իբրահիմը, ով քաղաքացիական հագուստով էր, սակայն գոտկատեղին մեջքի հատվածից ատրճանակ կար։ Մուխրաբի ցուցմունքների աջորդ մասը վկայում է, որ Թուրքիան և Ադրբեջանը վարսկաններին առանձնահատուկ դերակատարություն են վերապահել։ Մասնավորապես, նրանք պետք է վարյակություններ գործեն հայկական բնակավայրերում։ Շեյխ Իբրահիմն ու երկու ադրբեջանցի զինծառայողները մեզ ասացին, որ ոտքով քայլենք ձորով, այնտեղ 1 կիլոմետր հեռավորության վրա հայկական գյուղ կա, որը անմարդաբնակ է։ Մեզ հանձնարարեցին, որ գնանք և գրավենք հայկական գյուղը։ Սակայն իրենք մեզ հետ չառաջացան։ Շեյխ Իբրահիմն ու երկու ադրբեջանցի զինծառայողները մեզ հանձնարարել էին, որ հայկական գյուղում ոչ ոքի կենդանի չթողնենք, այդ թվում քաղաքացիական անձանց և զինծառայողներին։ Մեզ հանձնարարեցին, որ բոլորին սպանենք, երբ մոտեցանք նշված գյուղին երկու կողմից, ձորի վերևի հատվածից հայերը սկսեցին կրակ արձակել մեր ուղությամբ։ Ես ձեռքից և ոտքից վիրավորվել եմ։ Իմ խմբի անդամներին խնդրեցի, որպիսի օգնեն ինձ, սակայն նրանք հրաժարվեցին ինձ օգնել, թողեցին և հեռացան։ Մուխրաբի ցուցմունքներից պարզ է դառնում, թե ինչ արժեք ունեն վարսկանները Թուրքիայի և Ադրբեջանի համար։ Նրանք օգտագործվում են որպես թնդանոթային միս, կռվի ուղարկելով, բաց դաշտերով, իսկ վիրավորվելու դեպքում անօգնական թողնելով մարտադաշտում, և պատահական չէ, որ հայտնվելով հայկական ուժերի մոտ, Արցախ մարտական գործողությունների գալու առաջարկը ընդունելու պատրաստվողներին կոչ են անում չգնալ այդ քայլին։ Ցանկացած մարդ, ով ինձ տեսնում է, ինձ լսում է ու իր երկրից դուրս ինչ-որ ուրիշ երկրի համար կռիվների մասնակցում, խորհուրդ կտամ վերադառնա իր երկիր ու արդար ճանապարհով պատվաբեր աշխատանք գտնի։ Ես իմ ընտանիքին ու իմ երեխաներին թողեցի եկա, չկա մարդ, ով կհոգա իրենց ծախսերը, և ես չեմ ցանկանում, որ որևէ մեկը հայտնվի նույն իրավիճակում, ինչ իրավիճակում, որ հայտնվել եմ ես։